Հարգելի հանդիսատես, սիրելի բարեկամներ, բազմաթիվ խնդրանքներով մենք այսօր բեմից կհնչեցնենք երգեր, կատարումներ, որոնք մեծ սեր ու ճանաչում գտան ամբողջ աշխարհում։ Բեմում է Կամսար Պարի համույթը, ներկայացնելով Աղավնի Նիկողոսյանի «Հայոց Էրգիրներն» երգը, գեղարվեստական ղեկավարներ Արփինե Մովսիսյան և Անդրանիկ Ասելբեկյան ձեր ծափողությունների ներքո, բեմում է Կամսար երգի Պարի համույթը։ Let's go.
Կհասնենք արդարության մեր կլինի։